Նախոր շրջափուլերից մեկում դուք հիշում եք, որ մեր հավաքականը այսպես շատ այսպես չխնայելով որևէ մեկին, հեղինակություններին, FIFA-ի դասակարգման առաջին 30 հորիզոնականները զբաղեցնող թիմերի հաղթանակ է տանում. Չեխիա, Դանիա, Սլովակիա, հա։ Սա չեր խոսում այն բանի մասին, որ մենք օբյեկտիվորեն ունենք զարգացած ֆուտբոլային այսպես համակարգ։ Սա խոսում է այն մասին, որ տղաները խաղում են ուղղակի նվիրվածությամբ, խաղում են մեկը մյուսի համար և թիմում տիրում է լավ մտնոլորտ։ Ահա ես հույս ունեմ, որ Արթուրին Պետրոսյան կհաջողվի վերականգնել այդ նոտաները հավաքականում և այսուհետև, չնայած որ շատ դժվար կլինի այս մրցաշրջանը, հա, այս նախընտրական փուլը հաղթահարել, բայց այնուամենայնիվ վառ էջեր կգրվեն գոնե մի քանի խաղի էպիզոդներով, հա, մեր հայկական ֆուտբոլի պատմության մեջ։